Լորումարզային վարչության յենթակա ստորաբաժանումներում օպերատիվ տվյալներ են ստացվել, որ մարզի տարբեր բնակավայրերում պահում կամ կրում են ապօրինի զենք-զինամթերք, ձերքենբերում պահում օկտագորցում եւ իրացնում են թմրամիջոցներ։ Տեղեկությունների հիման վրա ոստիկանությունում հարուցված քրեական գործի ճշդանակներում դատարանի որոշմամբ քրեական ոստիկանության եւ Լորումարզային վարչության ու յենթակա ստորաբաժանումների ցարայողները փետրվարի 24-ին հուզարկություններ կատարեցին Վանաձոր, Ալավերդի, Թումանյան, Ստեփանավան, Իտակ քաղաքներում, ինչպես եւ Գուգարկու Մարգահովիդ գյուղերում։ Միջոցառումները արդյունք տվեցին։ Հայտնաբերվեցին 4 հատ ճանակ ինքնաշեն ինքնաձիգ, որ ծորդական հրացան՝ տարբեր դրամաչափի եւ վրազենների 126 փամփուշտ, նռնակ, նռնակի պայթուցիչ, սառը զենք, մահակ, պլաստմասե տարաներով վարոդ, մեթադոնի լուծույթ հոգեներգորցուն հաբեր 300 գրամից ավելի 마րիխուանայ նմանվող զանգված եւ այլն։ Բացի այդ հայտնաբերվեցին մեքենայական մասեր ու տնտեսական ապրանք, որոնք նախնական տվյալներով գողացված են։ Գوزարկությունից հետո քրեական ոստիկանության Լոռու մարզային վարչության ու յենթակա ստորաբաժանումների ծառայողները, ինչպես եւ մարզը спасаր կող ճանապարհային ոստիկաններն ուժեղացված ծառայություն իրականացրին Լոռիում, հայտնաբերելով 22 գրամից ավելի 마리화նայի նմանվող զանգված, սառը զենքեր, մահակներ եւ այլն։ Ոժեղացված ծառայության ընթացքում Բերմանը յենթարկվել 52 անձ, հանգամանքները նախաքննությամբ բարձվում են։ Ծանոթում։ Ենթադրյալ հանցանքի մեջ կասկածվողը կամ մեղադրվողը համարվում է անմեղ, քանի դեռ նրա ծավալավորությունն ապացուցված չէ Հայաստանի Հանրապետության քրեական տվյալների օրենսգրքով սահմանված կարգով։ Դատարանի օրինական ուժի մեջ, մեջ մտած տվյալ վճռը